Մեր այսօրվա թարմ ուղեղով զրուցակցի գործարանն աշխատում է իր արտադրական հզորության միայն 10%-ի չափով։ Ինչպես ներքին շուկան, այնպես էլ արտահանման պայմանները չեն խրախուսում արտադրողին։ Ստեղծվել է վիճակ, երբ փոքր ու միջին բիզնեսի 61%-ը զբաղված է առևտրի ոլորտում։ Դա անհեռանկարային քաղաքականություն է։ Առևտուրը հավելյալ արժեք չի ստեղծում, տնտեսություն չի զարգացնում։ Արտադրության համար պայմաններ ստեղծելն ու Հայաստան ներդրումներ բերելը պետք է լինի նոր կառավարության առաջնային խնդիրը։ Հայաստանի տնտեսությունը ճգնաժամից դուրս բերելու կառավարության առաջին քայլերի մասին թարմ ուղեղով հաղորդաշարի այս թողարկմանը։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում թարմ ուղեղով հաղորդաշարը, ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին։ Ես Սաթեն Միքայելյանը, իսկ թարմ ուղեղով զրուցակիցս այսօր Հայաստանի արտահանողների միության նախագահ Ռաֆի Մղչյանն է։ Բարևձեց, պարոն Մղչյան։ Բարևձեց։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Դերևս այս շրջանում մենք շատ ենք անդրադառնում ու դերևս կշարունակենք անդրադառնալ նորանշանակ վարչապետի գործունեությանը ու նաեւ կառավարության ըստեյության կազմի փոփոխություն ունենք տնտեսական մասով ակնկալիքներից, քանի որ այս ժանում մենք չենք կարող հստակ արդեն կոնկրետ քայլեր արձանագրել, որովհետև դեռ շատ քիչ ժամանակ է անցել Կարեն Կարապետյանի նշանակումից։ Հետևաբար մենք հիմա կարծես թե այսպես սպասումների ձևավորման փուլում ենք, հա, պարոն Մղչյան։ Ձեր սպասումներն ու ակնկալիքներն եմ ցանկանում լսել։ Լսեք, նախ ինչ որ սպասումներ հյուսելու համար պետք է նախ եւ առաջ ունենանք որոշակի նախքին բաշար, նախքին դվյալների բազա։ Այսօր Կարեն Կարապետյան անունը մեր համար անծանոթ չէ, նա եղել է նախկին քաղաքապետ Երևանի, մոտ 10 ամսվա աշխատանք է ունեցել, և ես հիշում եմ այն ժամանակ շատ մեծ աղմուկ էր բարձրացրել այդ իր drive բարի օգտագործումը, և մոտ 10 ամիս աշխատելուց հետո ես կարծում եմ, չբավարարվելով իրեն տրված այդ հնարավորությունները, դվյալ փոփոխությունները կատարելու համար, ինքը հրաժարվեց քաղաքապետի պաշտոնից և հերացավ մեկ անգամից Հայաստանից, այսպես կարելի ասել։ Չընդունվեց այստեղ դրայվը։ Նու հարցը չընդունվելու հարցը չէր, հարցը նաև որ ինքը չէր սիրում, որ իրեն սահմանապահեն։ Այսինքն, եթե մենք վերցնենք այդ դրամապանությունը, որ այսօր այդ մարդը սահմանապահվող մարդ չէ և եկել է այս ծանր իրավիճակում, այս լրջագույն ժամանակահատվածում վերցնել իր վրա Հայաստանի վարչապետի պատասխանատվություն, ամբողջ տնտեսական և քաղաքական այդ վերիվայրումների մեջ փորձել ինչ-որ փոփոխություններ անել, ես կարծում եմ առնվազն խենթ կլիներ Կարեն Կարապետյանը, եթե համաձայնվեր հենց նենց գալու և աշխատելու։ Զուտ պաշտոնի համար, հա՞։ Այո, այդ մարդը ոչ պաշտոնի կարիք ունի իմ կարծիքով, ոչ փողի կարիք ունի երևի, ինձ թվում է ինքը բավականին լուրջ մեծ գազմագերբության մեջ բավական մեծ պաշտոն ուներ, և կարծում եմ նյութական խնդիրներ չունի։ Կավլիցի թող չընկալվի այդպես, որ ես ճանաչում եմ մոդիգից կամ շատ բանկային արշիվները գիտեք, ուղղակի այսպես փորձել եմ վերլուծել այս վերջի տարիների իրագործունեությունը, և փորձել եմ հասկանալ, թե ինչ կարող է անել Կարեն Կարապետյանը Հայաստանի Հանրապետության համար։ Իմ կարծիքով Կարեն Կարապետյանը հուսո մեծ լույս տվեց բոլորիս համար, ցանկացած ինդեքս տնտեսության մեջ ուղիղ կապ ունի քաղաքական ցանկացած փոփոխության մեջ, և այսօր, երբ որ տվյալ փոփոխությունը տեղի է ունեցել, դա նշանակում է, որ բոլորի մոտ աթույսը առաջացել է, բոլորս ունենք այդ սպասումը, ուզում ենք, որովհետև այլևս հոգնել ենք այս նույն իրավիճակից, և այդ ցանկությունը տեղին, երբ որ թրական է, անպայման մի թրական վերջ կունենա։ Գիտեք ինչն է խնդիրը, այսօր մենք բոլորս ցավոք սրտի վերջի տարիներին շատ բացասական ենք, ամեն ինչի, նույնիսկ լավ բաների հանդեպ մենք բացասական ենք դարձել։ Ես չեմ ուզում, որ մենք այսօր բացասական դրամատրվենք, անկախ նրանից, որ նա իշխանությունն է ներկայացնում, թե չգիտեմ, ինքը անգուսակցական է, այսօր ինքը պրոֆեսիոնալ մարդ է, ես հասկանում եմ, որ ինքը շատ լուրջ կառավարիչ է,
Եվ վստահ եմ, որ կարող է ինչ-որ փոփոխությունների բերել։ Իհարկե, ինչ վերաբերում է անձնական որակներին, կարծում եմ, այսպես շատ էր զսեսդ համաձայնենք, իրականում այդ դրական ակնկալիքները կա, բայց մենք ես ուզում ամբողջի մեջ դիտարկենք, հա, ոչ թե անձնավորված, այ նույն քաղաքական թիմը, որը առաջադրեց Կարեն Կարապետյանին, արդյոք ունեք վստահություն, որ ինչ-որ պահի, երբ մարդը սկսեց աշխատել ու եկավ հենց այդ թիմի անդամների, այսպես շահերի հետ սկսեց բախվել, իսկ դա եթե ճիշտ աշխատանք տարվի, անպայման այդ ինչ-որ պահի լինելու է, արդյոք այդ նույն թիմը իր կողքին կկանգնի։ Գիտեք, թիմը այսպես է, թիմը ինքն է ընտրում այսօր։ Ես նկատում եմ իրեն առաջադրած քաղաքական թիմը։ Իրեն առաջադրած քաղաքական թիմը այսօր, երբ որ իրեն ընտրել է, նաև տվել է իրեն որոշակի ազատություն, որոշակի այսպես ասած մեծ որոշումներ կատարելու իրավունք, և շատ հնարավոր է, որ այդ թիմի ներսում շատ մարդիկ համամիջեն են ամեն ինչի հետ, և ես նույնիսկ այսօր լրատվական միջոցների մեջ նկատում եմ որոշակի այսպես ոչ կորեկտ արդահայտություններ, երբ որ իրենք շատ ուրախ չեն այս ամեն ինչով, նույն հանրապետականները, բայց խնդիրը գիտեք ինչպես է, սա մի նավ է, դուրս է եկել ճանապարհորդության, այստեղ մենք փոթորիկների և ահրելի աղետների թեմ ենք կայնած, ու վերջի ռոբեին ինչ-որ մի նոր կապիտան են նշանակում այդ նավին, ու այդ բոլոր անձնագազմը, բոլոր այդ թիմը բարդավոր է ուզած չուզած հաղթահարելու համար այդ բոլոր դժվարությունները համաձայնվել այդ ղեկավարի հետ, և հլու հնազանդ կատարել բոլոր իր հրամանները։ Եթե նավի օրինակն եք բերում, այսպես նաև այդտեղ առնետներին եմ ես մի անգամից հիշում, որ առաջինն են նավը թողնում։ Իհարկե, առնետները միշտ առաջինն են։ Դրանք էլ կտեսնենք, հա, փաստորեն։ Մենք ականատես կլինենք այդպեսի իրավիճակների, գիտեք ինչն է խնդիրը։ Խնդիրը նախ ինքնին մտնոլորտը պետք է առողջանա։ Եթե մտնոլորտը չառողջանա, վստահության իրավիճակ չկարողանան ստեղծել, ոչինչ տեղի չի ունեն ասաթեն։ Դնդեսությունը այդպիսի մի հիդություն է, որ լրիվ հենված է ապահով մտքերի և հանգստության վրա։ Այսօր եթե անհանգիստ վիճակ է, մտահոգ վիճակ է, ներքին ներտնողը ամենափոքր, ենթադրենք մի գրբակ մարդը որոշել էր գարուցել այդ գրբակի միջոցով ինչ-որ մի բան անել, նա չի անելու դա։ Դուք պատկերացրեք, եթե ներքին ներտնողը ոչինչ չի անում, քանի որ ապահովություն չի գա, վստահություն չի գա, ուր մնաց, որ արդակին ներտնողներ կան և ներտնեն Հայաստանում։ Դա անհնարին բան է։ Տեսեք, մենք առաջին անգամ չենք իրար հետ զրուցում, մշտապես ձեր ասացից այսպես եզրակացնում, որ մենք այդ մասին շատ ենք խոսել, որ պետք է փնտրել նոր դաշնակիցներ, այսպես շատ կախված չմնալ Ռուսաստանից որպես տնտեսության մասով, Ռուսաստանի տնտեսությունից, որովհետև դա Ռուսաստանի տնտեսությունն է մի վիճակի չի, ու հատկապես մեզ համար դա իսկապես այսպես կործանմանք տանի, եթե մենակ մի ուղությամբ աշխատենք, այսպես շատ լուրջ կախվածություն շարունակենք ունենալ Ռուսաստանից։ Բայց ըստ էության, եթե դարձյալ լինենք մեր նոր վարչապետն ու կառավարությանը, ոնց որ թե այդ միտումը չկա, այսինքն էլի գործակցությունը Ռուսաստանի մասով է դիտարկվում, ոնց եք դուք տեսնում դա։ Դեսեք, շատ ճիշտ նկատեցիք, սա եւս ինքնին մի սիմբոլ է, նույնիսկ մարդիկ հասարակության մեջ, որ ասում են Պուտինն է ուղարկել Ղարաբեդյանին։ Դա ես այդ բանների լեզով, բամբասանքների լեզով չասեցի, այո, ուղղակի սա մի քիչ շատ ծածր ուղղակի բամբասանք է, ասեմ ձեզի, որովհետև վստահ եմ, որ Պուտինը այսօր այնքան խնդիրներ, այնքան խնդիրներ ուներ, որ չէր նստելու մտածել, վայ գիտես ինչ, Հայաստանի փրկության համար եկեք Կարեն Ղարաբեդյանին ուղարկեմ այնտեղ և ինքը թող փրկի մեզի։ Ոչ մի կապ չունի Կարեն Ղարաբեդյանի Ռուսաստանից, Գազպրոմից գալու հանգամանքը նրա հետ, որ նա չի կարող այլ ուղիներ փնտրել, այլ ճանապարհներ, այլ հայացքներ ունենալ։ Կարող է ինքը այդ պրորյուս հայացքները ունենա, քանի որ ապրել է, աշխատել է այդ միջավայրում, բայց միևնույն ժամանակ չի խանգարում ոչ մի բան, որ ինքը նաև հայաց գցի այլ դեղեր, այլ աղբյուրներ, և ինչպես որ ես տեսնում եմ, այսօր ինքը փորձում է որոնել ցանկացած շուգա, ցանկացած աղբյուր, որտեղ գա համագործակցություն, որտեղի հետ հնարավոր է ինչ-որ մի լումա ձեռք բերել, ոստի այն պիտի նայի այդ ուղություններով, որտեղ այստեղ եթե մենք խոսենք զուտ բիզնեսով, դեսեք, եթե մենք վարչապետ
անձնավորությունը բաժանենք երկու մասի, ինքը բաժանված է քաղաքականություն, տնտեսություն, եթե քաղաքական օրեն ինքը իր հայացքներով բիդի իր հայացնելու պատճառով դուժի իր երկրորդ կողմը, դիսբալանս առաջանա եւ տնտեսությունը դուժի դրանից, ուրեմն ինքը հաջող մարդ չէ, ինքը հաջող մարդ կլինի, որ կկարողանա եւ քաղաքականություն վարել շատ լավ ռուսների հետ եւ կկարողանա տնտեսություն անել եվրոպացիների հետ, ես կարծում եմ դա ամենալավ բալանսը կստեղծվի։ Ուղղակի այսօր այդ խնդիրը չէ, Սաթեն ջան, այսօր ավելի լուրջ խնդիր ունենք մենք, այս անցած ապրիլյան պատերազմը, այս բոլոր ներքին իրավիճակները, որ մենք ապրեցինք այս վերջին շրջանում, շատ ավելի լուրջ իրավիճակ է, քան գիտես լինել պրո-ռուս կամ պրո-յուրոպ։ Այսօր կա պրգության խնդիր, պետք է իրավիճակը, պետք է նավը խորդագումից պրգել։ Ճիշտ եմ հասկանում, որ Կարեն Կարապետյանին, երբ ասինք, որ նա եկել է որպես ճգնաժամային կառավարիչ, այդ ճգնաժամային վիճակն իմ տնտեսության մեջ, նա անգամ գոնե մոտ է, որպեսզի չվախեցնենք այսպես ռադիոլուսով։ Իրոք ճգնաժամային իրավիճակ է, իրոք գործարարները շնչահեղձ են եղել այսօր, գիտեք, բոլորը չէ, որ կարող են այսպես հելել, խոսալ դրա մասին, շատ մարդիկ կան նույնիսկ համարձակություն չունեն իրենց վադի մասին խոսալու, կարող են նույնիսկ լավի մասին չխոսան, բայց վադի մասին պետք է բոլորը խոսան, բայց այդ համարձակությունը չունեն։ Այսօր իրավիճակը այնպիսին է, որ այս վերջերս ՊՄՁ ասոցիացիայի ղեկավարը խոսում էր, որ Հայաստանի տնտեսության 62% արևդրի վրա է հիմնված, սա աբսուրդ է, այսինքն ոչ արժեք ստեղծող, սա կատաստրոֆիկ իրավիճակ է, Սաթեն ջան, չի կարելի այսպես, վերջ վերջով ուր է մեր արդատրողը, ուր է մեր արդատությունները, ոչ մեկ չի փորձում ոչինչ անել, ամենահեշտ ճանապարհն են գտել, առնել վաճառել, դա ելք չի, մենք Դուբայը չենք, մենք չորս կողմից ծովերով շրջապատված երկիր չենք, որ կարողանանք շատ էժան ապրանքներ ներմուծել եւ ծախել, մեր ամեն ինչ դժվարություններով մենք ուղեղ ունենք, պետք է արդատություն տանք, խելացի արդատություններ տանք։ Դե գուցե պայմանները այնպես են ստեղծված, որ առևտուր անելը շատ ավելի հեշտ է ու գոնե շահույթով է ստացվում։ Գիտեք, այսօր այդ ես կարծում եմ, որ մեր իշխանությունները գիտակցում են, թե իրենք իրենց սխալ քաղաքականությամբ վերջի տարիներին ինչի բերի հարցրեցին մեր երկիրը, իրենք շատ լավ գիտակցում են եւ պարկ տիրոջ, որ մի պահ զգացին, որ պետք է ինչ-որ մի լուրջ փոփոխություն անել այդ ճգնաժամից դուրս գալու համար, եւ ճգնաժամային վարչապետ հրավիրեցին դեպի Հայաստան։ Շատ լավ, իսկ ինչպես խնդիրները լուծել, մենք կփորձենք բարձել հաղորդման երկրորդ հատվածին, հիմա լուրեր լսելու ժամն է, այնպես որ հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, կվերադառնանք մենք մի քանի րոպեից եւ բոլոր նրանց համար ասեմ, ովքեր YouTube-ի ալիքով են դիտում, որ հաղորդման հաջորդ հատվածի ակտիվ հումը այս տեսանյութի ներքևի մասում է։